Փառք Տիրոջը։ Սիրելիս, մինչև դու կնստես, ես կուզեմ կարդամ մի վկայություն մեր հավատքը ավելի բարձրանալու համար և իրար հետ միասին կաղոթենք կարիքների համար։ Տարիներ առաջ ուսահոդի լուրջ վնասվածք էի ստացել, բժիշկներն ասել էին, որ վիրահատելու դեպքում կա մեծ հավանականություն, որ հաշմանդամ կմնամ։ 5 տարի շարունակ աղոթում էի ու հրաշքի սպասում։ 2023 թվականին, երբ առցանց միաբանվել էի միջեկեղեցական աղոթքին, կանգնեցի ու հավատով սկսեցի աղոթել իմ բժշկության համար։ Այդ պահին ձեռքս բարձրացրի և այն առանց իմ կողմից շարժելու մոտ 90 աստիճան պտտվեց։ Ուժեղ ցավացող հատվածում սկսեցին ծակոցներ, դող ու կարծես մի օձ գալարվելով ձեռքիս վրա պտտվեր ու դուրս գար։ Այդ ամենից հետո, երբ ձեռքս շարժեցի, ցավը լիովին անհետացել էր։ Փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Եթե դու նույնպես ունես վկայություններ, մենք կխնդրենք ուղարկել մեզ մեյլով, ֆեյսբուքյան և ինստագրամյան էջերով։ Եվ եւս ինձանից մի վկայություն պատմեմ, երեկ չեմ պատմել, որովհետև սա նոր էր։ Երեկ, երբ որ հովիվ Արտուր Տոնոյանը քարոզում էր, քարոզի ժամանակ մի քանի ցավերի, հիվանդությունների մասին ասեց, որից մեկը ինձ էր վերաբերվում, և ձախ կողմի ուսիս հատվածում մեծ ցավ ունեի մկանային, անգամ գիշերը չէի կարողանում քնել նորմալ։ Այն կատարյալ բժշկվեց, այն անցել է։ Փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։